Ողջույն, ես Դանին եմ, շրջանային կենտրոնի սպասարկման համակարգողն այստեղ, Սանիթաունում, Կալիֆոռնիա։ Այսօր ցանկանում եմ քննարկել HCBS-ի հիմնարար կանոնակարգի երկրորդ դրույթը՝ միջավայրի ընտրություն։ Ըստ այդ դրույթի դու իրավունք ունես ընտրել որտեղ ապրել։ Կարող ես որոշել ապրել հաշմանդամություն ունեցող, հաշմանդամություն չունեցող մարդկանց հետ կամ մենակ։ Դա քո ընտրությունն է։ Եկեք հիշենք այն օրը, երբ Լորենցոն դեռ չէր տեղափոխվել Sunny Oaks, եւ թե ինչպես բանջոն, տկտկացող ժամացույցը եւ երկվորյակները օգնեցին նրան գտնել ամենալավ տունը։ Հաջողություն եմ ցանկանում ընկերներս։ Շնորհակալություն, Վենուս։ Պատրաստ ես ընկերս։ Մի անգամայն, սիրելիս դու վստահ ես, որ ուզում ես հեռանալ ծնողների տնից։ Նաոմի, ես իմ կյանքում երբեք ավելի վստահ չեմ եղել։ Մայրիկի սիրում եմ, բայց նա չափը չի ճանաչում։ Դե լավ, նա իրոք այդքան վատն է։ Ինձ ուշադրություն մի դարձրեք։ Կարծիքն ընդունված է։ Անհամբեր սպասում եմ, թե երբ է մենակ ապրելու։ Դենին ծառայությունների մաճակից է, հասցեների ցուցակ է ուղարկել։ Չգիտեմ, սիրելիս, վստահ ես, որ ուզում ես մենակ ապրել։ Ես միայնակ գայլ եմ սիրելիս։ Օ, այստեղ ակուստիկան ուղղակի ցնցող է։ Ահա։ Ո ոչ, հեռախոսս մեքենայի մեջ է, ես մայրիկիդ նկարներ եմ խոստացել։ Ընդարձակ է, ընդարձակ, մռայլ, միայնակ։ Նաոմի! Դե միայնակ գայլ, դու 35 վայրկյան դիմացար ավելի երկար, քան սպասում էի։ Հա, շատ ծիծաղելի է։ Լավ, մենակ ապրելը ինձ համար չէ։ Հաջորդը տուն է։ Լի երաժիշտներով։ Հրաշալի է, ծանոթանանք քո նոր բենդին։ Hey, տղերք։ Հեյ, միշտ ապիր, դու երաժիշտ ես, ցույց տուր նրանց։ Այո, գուցե չափից դուրս էր։ Վենուս։ Ոչ, ես Վենուսի երկվորյակ քույրն եմ, Նովան։ Դու երկվորյակներից չարն ես։ Գուցե։ Սա Մայան է, Սթիվենը եւ Դեքսթերը։ Բարի գալուս տուն, եղբայր։ Կարծում եմ նախ պետք է նրան ցույց տաք տունը, այդպես չէ։ Դա ընդունելի է։ Եվ այսպես սա կլինի քո սենյակը։ Ինչպես տեսնում ես, նվազագույն պայմանները կան։ Կարող ենք նաև օգնել զարդարել այն ինչպես ցանկանաս։ Ինչ կասես, սիրելիս։ Կարող ենք այսպես անել։ Այո, կարող ենք։ Դե սիրելիս, ինչ կասես։ Ցնցող է։ Գրեթե այնքան, որքան դու։ Գրեթե։ Լորենցոն որոշեց ապրել Sunny Oaks-ում։ Ամեն ոք իրավունք ունի ընտրել որտեղ ապրել եւ ինչպիսին պետք է լինի իր սենյակը։ Հիշիր, քեզ օգնող թիմը ձգտում է ամբողջովին կենտրոնանալ անձի վրա եւ կենտրոնում գտնվող այդ անձը հենց դու ես։